Գների իջեցում սառնարանների եւ սառցարանների համար սկսած 79,000 դրամից։ Վենուս վարչապետը խոսեց, ասել հայտնի է, որ Լիտվան եւ Վրաստանը նույնպես որոշակի չափականակով պատրաստություններ են դրամադրել Հայաստանի։ Ինչ պատրաստություններ են դրել մեզ։ Ուրեմն Վրաստանի հետ պայմանավորվածությունը Սինոֆարմին է։ Գիտեք, մենք այս պահին երկրների միջև ճկուն համագործակցությունը եւ հարևանների փող գործակցությունը շատ կարեւոր է։ Մատակարարների մենք հաջորդիվ ստանալու ենք Սինոֆարմի, մենք կստանանք Վրաստանից խմբականակը, այնուհետև երբ որ մերը գա, մենք ուրեմն կվերադարձնենք նման նույնականակ խմբականակ Վրաստանին։ Մի քանի տարի առաջ, երբ որ կար Վրաստանում կարմրուկի բռնկման դեպքեր, Հայաստանը իր հերթին կարմրուկի դեմ պատվաստանյութ տրամադրեց Վրաստանին, հետո նրանք հաջորդիվ մեզ վերադարձեցին։ Այստեղ շատ կարևոր է այս փող գործակցությունը։ Լիտվան մեզ այս պահին մանապիտ նույն պատվաստանյութն է, այստեղ տարբերություն չի լինում։ Եվ հաջորդիվ Լիտվայի կառավարությունը, ինչպես նշեցի կառավարության նիստին, հաստատել է Հայաստանին 27,000 AstraZeneca-ի պատվաստանյութի տրամադրման որոշումը, որի համար մենք շատ շնորհակալ ենք, եւ շարունակելու ենք աշխատել նաեւ մյուս երկրների հետ, այլ երկրներից էլ ստանալու եւ նվիրատվություն եւ փոխանակում եւ այլն։ Վերջին հարցը կներեք, ինչ է արվելու առաջիկայում այսօր ձեզից նորից հետաքրքրել էին պատվաստումների քանակի մակարդակի մասին, ինչ քայլեր եք ձեռնարկելու, որպեսզի այդ պատվաստումների քանակը աճի, ինչ կարող եք ասել։ Դուք ասացիք, որ դանդաղ է առաջ շարժվում հաշտարնելով այս նոր ալիքը։ Այո, ես մշտապես նշել եմ, որ մեր արդյունքները իհարկե գոհացուցիչ չեն, թե մենք ինչ ընդհանուր պատվաստվածների թիվ ունենք, ինչ տոկոսային հարաբերակցություն ունենք, բայց մեզ գոհացնում է անընդհատ աճող տեմպը պատվաստման ցանկացողների։ Եվ ես լիահույս եմ, որ նոր խմբականակները ստանալով հանդերձել, նույն Pfizer-ը եւ Sinopharm-ի, այս տեմպը շարունակական կաճի եւ մենք ճիշտ ժամանակին մինչեւ տարվա վերջ մեր դրված ուրեմն թիրախները հնարություն կունենանք հաշնաբանջարարության պատվաստվում։ Տեկին Ավանեսյան, դուք ուսումնասիրել եք, օրինակ մասնագետներ, փորձագետներ ուսումնասիրել են ի՞նչն է պատճառը։ Պետական քարոշչությունն է ոչ ճշգրիտ, մարդկանց հետ աշխատելու հմտությունները ճիշտ չեն կիրառվում, ի՞նչն է պատճառը, ինչու ձեզ չեն վստահում, գուցե չեն վստահում այդ AstraZeneca-ին եւ այլն։ Եվ լրացուցիչ հարց, AstraZeneca-ի մի խմբական առաջին խմբականակը մամուլը գրեց եւ դուք չեք երկել, որ ժամկետը լրանում է։ Ի վերջո դրանք թափեցիք, թե կարողացաք համոզել մարդկանց, որ օգտագործեք։ Ես ցավում եմ, որ հունիսի 1-ին է ժամկետը եւ դուք նորից այդ հարցը հիմա տալիս եք, երբ որ ես արցակուրտում եմ, ցույց եմ մեկնաբանություն։ Տեսեք, ուրեմն հարցերը բազմաթիվ էին, փորձեմ սկզբից սկսել։ Այն, որ պատվաստումների տեմպը բավական արագանում է եւ շատ ավելի մեծ թվով քաղաքացիներ օրեկան դիմում են պատվաստման, դա խոսում է, ուրեմն մենք թվերը ժամանակ ներկայացնում ենք։ Հիմա էլ ասեք, նախորդ ձեզ են ներկայացնում թվերը, պիտի որ անգիր հիշեք։ Եթե դուք թույլ տաք, ես ձեր տված բազում հարցերին պատասխանեմ, եթե անընդհատ հարց տաք։ Լայքի սպառի չէ՞։ Այո, իհարկե, միանշանակ։ Ուրեմն մեզ դա ցույց է տալիս, որ վստահությունը պատվաստումների նկատմամբ եւ ինֆորմացիան, հանրային արշավները, տեղեկատվական միջոցառումները իրենց դրական ուրեմն արձագանքը արդեն իսկ ստանում են, գործողությունները լինելու են շարունակական եւ մեր քաղաքացիները վստահ եմ շատ ավելի մեծ պատրաստակամությամբ են դիմելու պատվաստման համար։ Այսինքն ինչն է պատճառը, որ ավելի ինտենսիվ չեն դիմում, դուք էլ չեք ուսումնասիրել։ Եթե նորից կրկնեմ, հաջորդիվ շարունակեմ, հա, երևի պատասխանեմ այդ հարցին։ Ուրեմն իհարկե պատվաստումների նկատմամբ նախնական որոշակի այսպես մտավախությունները, ինֆորմացիայի բացակայությունը, միս ինֆորմացիան, ապատեղեկատվությունը մեծ դեր խաղացին, որ քաղաքացիները նախնական շրջանում այդքան ակտիվ չէին, եւ սա միայն Հայաստանին բնորոշ հանգամանք չէ, վարքագից չէ, բոլոր երկրներն էլ դրա հետ առնչվում են, մի շարք երկրներում շատ ավելի խորը, քան Հայաստանում, բայց ասում եմ, կրկնում եմ, սա process է։ Մենք շատ այսպես հանգիստ ենք վերաբերվում, երբ որ մարդիկ ունեն հարցեր, ունեն մտավախություններ, լայնածավալ պատվաստումային գործընթացը սովորական գործընթաց
ընթաց չէ եւ այո, քաղաքացիները պետք է ուրեմն ստանան իրենց հուզող հարցերի պատասխանները եւ դա ժամանակ է պահանջում եւ նորից եմ կրկնում այն լայնամասշտաբ ուրեմն տեղեկատվական հոսքերը, որ ապահովեցին մեր գերատեսչության կողմից, այլ մասնագիտական կառույցների կողմից բավական պատկերը փոխել են։ Ուրեմն մի շարք գործիքներ ենք մենք ներառել այս ամենափակումների շրջանակում։ Դա որոշակի հանրային ուրեմն ծառայությունների ոլորտում, այն աշխատատեղերում, որտեղ որ շփումները բավական լայն են եւ քաղաքացիների հետ քաղաքացիները ռիսկի խմբի ներկայացուցիչ են, մենք ուրեմն դնում առաջարկել ենք դերս ընդունված չի, պետք է քննարկման արդյունքում ընդունվի կամ որոշակի կումներ ներառի, ուրեմն որոշակի ժամանակար ժամանակ թեստավորման օրինակ պահանջ ենք դրել։ Տեսեք, որովհետև մենք ուրեմն համավարակ արդեն տարի ու կես ավել է շրջանառվում է եւ այս միջոցը, պատվաստումը, որը որ ստեղծվել է եկով կանխարգելիչ կերպով մեզ կոգնի զսպելու անընդհատ ալիքների ուրեմն տեղատարափից, պետք է մենք ամեն ինչ անենք, որ հասնենք դրան։ Սան 3-ը մարտերի արդյունքում վիրավորում ստացածին ծառայողներին այցելել է կարծոք եւ ինչ տեղեկություններ ունեք նրանց առողջական վիճակի մասին, ինչ կարող եք ասել։ Ուրեմն ես իհարկե անընդհատ կապի մեջ ենք պաշտպանության նախարարության մեր գործընկերների հետ եւ նրանք գտնվում են այս պահին ուրեմն հոսպիտալում, առողջական վիճակի հետ կապված անընդհատ տեղեկատվության փոխանակում է լինում մեր մասնագետները, քաղաքացիական ուրեմն իրենց գործընկերների հետ եւս բժշկական առումով անընդհատ կապի մեջ են եւ ապահովում է ուրեմն մաքսիմալ ինչ որ անհրաժեշտ է ինչ վիճակում են գտնվում վիրավորները, ինչ հատկապես ծայրահեղ ծանր վիճակում գտնվող զինվորը մնացած մեկի վիճակը ծայրահեղ ծանր եւ ինչ հասկացք է ստացել, մնում է ծայրահեղ ծանր եւ այն հաղորդագրությունը ինչ որ տարածվել է դրա շրջանակներից դերբաչի մասով ես երեքի մասով ինչ խոսած եմ։ Մենք նորից եմ կրկնում, պաշտպանության նախարարության խոսում եմ հետևել հաղորդագրություններին, քանի որ վնասվածքը ծայր։ Դա հետևում է, ձեզանց են ուզում տեղեկանալ առաջնային։ Տեղյակ չէ։ Ես այն ինչ որ համարեցի հարկ պատասխան։ Սիկին Ավանեսյան, կներեք մեկ հարցեմ ես տամ։ Սոցիալ նախարարությունը չզեկուցվող նախագիծ էր ներկայացրել այսօր կառավարության իսկին, որով նախատեսվում էր արտակին կմախ գնել վիրավոր զինծառայողների համար։ Նախագծից տեղեկանում ենք, որ առողջապահության նախարարությունը բացասական եզրակացություն է տվել այդ նախագծին։ Կարող եք ասել ինչու է դեմ, որ այդ գնումը կատարվի։ Ոչ թե բացասական եզրակացություն ենք տվել, այլ որոշակի դիտարկումներ ունենք, որոնք որ կոմիտեի մեջ ժամանակ ուրեմն քննարկվեցին, փառատվեցին եւ որոշումը ընդունվեցին։ Անարդյունավետ գնում էր։ Նորից եմ կրկնում, հիմնավորումների մեջ որոշակի տեղեկատվական ուրեմն մեզ համար բան կար, անհրաժեշտ ինչն է համարում ֆունկցիա հավելի։ Այո, եթե թույլ տաք։ Ուրեմն էկզոսկելետոնների մասին է խոսքը գնում եւ սոցիալ նախարարությունը մեր ուրեմն արդեն իսկ վարվող քաղաքականության շրջանակներում ամեն ինչ անում ենք, որպեսզի ապահովենք անհատական մոտեցում ամեն վիրավոր ուրեմն զինծառայողի ամբողջական վերականգնման համար։ Եվ սոցիալ նախարարության կողմից այս առաջարկը դեռ պիլոտային է, գնվելու է մեկ էկզոսկելետոն, որը տեղադրվելու է նրանց կողմից կորոշվի, թե որ վերականգնողական կենտրոնում եւ կծառայի ուրեմն ոչ թե մեկ անձի վերականգնողական բուժում իրականացնելու, այլ բոլորի, ով որ կցանկանա։ Մեր հենց մտավախությունը եւ հարցը դրանում էր, որ այն չլինի այս պահին անհատական, որովհետեւ մեկն է եւ պետք է մեր կարծիքով ծառայի հնարավորինս մաքսիմալ շահառուների խմբին։ Նորից կրկնեմ, հարցերի պատասխանները քննարկվեցին եւ որոշումը ընդունվել է հաջորդիվ կտեսնենք ծրագիրը ինչպես կզարգանա։ Տիկին նախարար, դուք խոսում եք սահմանափակումների մասին, ասացիք հնարավոր է այսպես շարունակական տեստերի պահանջ ներկայացվի տեստավորման, իսկ հնարավոր է կառավարությունը քննարկումների արդյունքում հանգի, որ իսկ հնարավոր է կառավարությունը քննարկումների արդյունքում հանգի այն գաղափարին, որ պարտադիր ինչպես օրինակ արտերկ շատ երկրներում է արվում, որ այ
պետք է պատրաստված լինեն մարդիկ, որպեսզի հնարավորություն ունենան օրինակ ռեստորաններ հաճախել կամ, չգիտեմ, տարբեր այսպես բազմամարդ տեղեր նման տարբերակ քննարկվում է, որ պատրաստումները որոշ հաստատությունների համար պետական կամ մասնավոր պարտադիր լինի։ Մշտապես իհարկե տարբերակներ քննարկվում են թե ինչ ուրեմն որ փաթեթը որ շրջանակը երբ կիրառելի դարձնել եւ այսպես քայլերով են առաջ գնում այս պահին մեր կողմից առաջարկվել է նորից կրկնեմ հանրային ծառայությունների ոլորտում պետական կառավարման ոլորտում աշխատակիցների համար ովքեր որ հենց իրենք են ռիսկի խումբ ներկայանում եւ նաեւ վարակի տարածման համար այսպես շատ թիրախային են առաջնային այս որոշումն ենք կայացրել, որ եթե պատվաստման սերտիֆիկատ չի ներկայացնում անձը, ապա ժամանակ առ ժամանակ պիտի գոնե ներկայացնի թեստավորման բացասական պատասխան, որպեսզի ռիսկի չենթարկի իր կոլեգաներին, հաճախորդներին, այցելուներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Կարելի է մեկ ճշտող հարց։ Երեկ ես ձեր նախարարության լրատվական ծառայությունից պաշտոնապես ճշտեցի եւ հաստատվեց, որ այո, մեզ մոտ այս պահին կորոնավարակով բուժվող այլ ազգիները շատ են, բայց դուք նշեցիք, որ թիվը չի առանձնացվում եւ մենք չենք կարող ասել նրանց։ Միակ ճշտեք, ոչ թե բուժվող, այլ երևի նկատի ունեք պատվաստում ստացող։ Ոչ, բուժվող։ Բուժվողների եւ նրանք բոլորը բուժվում են ինչպես Հայաստանի քաղաքացիները պետ պատվերի շրջանակներում եւ եթե ես չեմ սխալվում պետ պատվերի համար սահմանված գումար այդ կոդով մինչեւ 720 000 դրամ այսինքն մեր պետությունը այս վիճակում պատրաստ է ոչ միայն անվճար պատվաստել այլ ազգիներին այլ նաեւ նրանց բուժ սպասարկման խնդիրը լուծել 100% անվճար Տեսեք, ուրեմն այո, մենք ի սկզբանե որթեգրել ենք այդ քաղաքականությունը, որովհետև կա հստակ հիմնավորում դրա։ Կորոնավիրուսը հանրային վտանգավոր վարակ է, որը ցավոք սրտի տարածման մեծ ուրեմն թվերի շրջանակներում պարալիզացնում է ոչ միայն առողջապահական համակարգը, այլ ամբողջ երկիրը, եւ մեծ ցավոք սրտի մարդկային կորուստների տեղի է տալի։ Եվ իհարկե, նման պարագայում, ինչպես շատ-շատ այլ երկրներ էլ, մենք անվճար բուժումը ապահովում ենք կորոնավիրուսով հիվանդ բոլոր քաղաքացիների, ովքեր որ գտնվում են Հայաստանի Հանրապետության ներողություն։ Մենք այդքան գումար ես կխնդրեմ վերջացնել վրա, մանավանդ հենց դրա պատճառով նրանց գայթակղենք, որպեսզի գան այստեղ ոչ թե հերթում մնան իրենց երկրներում։ Օրինակ Ուրեմն ձեր կողմից հնչեցված թիվը, ուրեմն մեկ անձի բուժման, դա այո, որոշակի մինչ է, բայց դա չի նշանակում, որ ամբողջ բուժումը բոլոր քաղաքացիների համար այդ գումարի շրջանակն է։ Մենք ունենք ամբուլատոր, կամ չեք վերցնում։ Մենք ունենք ամբուլատոր բժշկական օգնության հնարություն, մենք ունենք այո, հիվանդանոցային եւ շարունակելու ենք Հայաստանում գտնվող բոլոր քաղաքացիներին բուժել, որովհետեւ եթե տվյալ քաղաքացին ուրեմն չի բուժվում, նա տարածում է վարակը եւ ռիսկի է ենթարկում Հայաստանի Հանրապետության բոլոր մնացած քաղաքացի։ Արդյոք իմ հարցը թույլ տուր ավարտեմ, ջանիկ։ Արդյոք իմ հարցը հետեւյալն է։ Մենք սրանով միջոց չենք դառնում, որպեսզի գան մարդիկ մեզ մոտ, որովհետեւ մենք լավ ենք հասկանում բոլոր երկրներում հիմնականում մարդիկ արդեն հատակին են պարկում հիվանդանոցներում, որովհետեւ տեղի խնդիրն են։ Գան այստեղ բուժվեն, մանավանդ մենք վիզայի խնդիր չունենք, շատ հյուրընկալ ազգ ենք, 100,000 դրամի քյաբաբ առնելու համար մենք տալիս ենք հնարավորություն եւ մարդուն հրավիրում ենք այստեղ 720,000 դրամ իր բուժ սպասարկման վրա ծախսում, անվճար պատվաստում ենք, հետն էլ սնունդ ենք տալիս գուցե արտանից, ոնցոր արդեն։ Ես գնումների բանն եմ ասում, չափ ոչ դա մենախոսություն չի, դա էկոնոմիկ հաշվարկ է։ Էկոնոմիկայի նախարարությունը, եթե նախարարը կանգներ, մենք իրեն ենք այդ հարցը տալու։ Հիմա սա ռացիոնալ հաշվարկ է, մենք այսպես պիտի սահմանները բաց թողնենք, գան մեր հաշվին բուժվեն գնա։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության սահմանը կարող են հատել այն քաղաքացիները, ովքեր ունեն ՊՇՌ բաց հասական տեստի պատասխան կամ ուրեմն պատվաստված են։ Այսինքն ձեր նշած այդ հորետեսական սցենարը որևէ կերպ իրատեսական չէ եւ նորից եմ կրկնում, եթե քաղաքացին օտարերկրյա քաղաքացին Հայաստանում վարակվում է կորոնավիրուսով, ապա այո, մենք շարունակելու ենք բուժել նրանց, որովհետեւ դա պաշտպանում է նաեւ մեր քաղաքացիներին։ Ուցե կիսով չափ իրենցից պահանջել այդ գումարի, վերջո ինչու՞ մեզ նա հավասար բժշկվի, եթե նա եկել է Հայաստանում վայելելու կամ միջանցք է դարձել ամիրություններ գնալու համար, օրինակ հնդիկները։ Դե
առաջարկ է ձեր կներեք կառավարության նիստի ընթացքում դուք թիվ հրապարակեցիք ի վերջո երբ եք ասելու թե Հայաստանում պատվաստված հայաստանի քաղաքացիները քանի տոկոսն են կազմում որովհետև տպավորությունը թե մեզ մոտ ավելի շատ զբոսաշրջիկներն են պատվաստվել քան հայաստանի քաղաքացիները նման բան իհարկե չկա նորից կրկնեմ որ թիվ հրապարակ եկել ի խնդրում ես ձեզ ասեցի որ եւ մի անցյալ անգամ է որ ամեն ամիս մենք ուրեմն կհրապարակենք հստակ տեղեկատվություն որովհետև մեր կողմից ուրեմն այս նոր սահմանափակման շրջանակներում 10 օրվա պահանջը պահպանելու ուրեմն պետք է առանձին ստատիստիկ տվյալները հավաքագրման դուք ինչպես տանում եք շաբաթական տվյալները պատվաստվածների այնպես էլ կստանաք իհարկե թե ինչ տոկոս են կազմում դուք այս պահի վերջին թիվը որ հիշում եք երբ դրությամբ է եւ արդյոք կան ռայոններ, որտեղ պասիվ են եւ դուք լրացուցիչ աշխատանք եք կատարում այդտեղ ակտիվացնելու համար մարդկանց։ Ուրեմն այս պահի դրությամբ 163,000 պատվաստում իրականացվել է։ Մենք ունենք իհարկե լավ ցուցանիշներ, ցույց տվող մարզեր, դրանք են օրինակ Շիրակը, Գեղարքունիքը, որտեղ Արագածոտնը, Արմավիրը բավական բարձր պատվաստման ցուցանիշներ ունենք։ Ուրեմն հիմա ավելի մենք, հա, ներողություն դուք ավարտեք նոր։ Ավելի մի փոքր աշխատանք ունենք անելու լորիում, Վայոց ձորում, որտեղ որ առանձին անընդհատ հանդիպումներ լինում են եւ մոբիլ թիմերի աշխատանքն է ուժեղացվում եւ հույս ունենք որ նրանք էլ պետք է իրենց ցուցանիշները ընդամենը 2.5 մի քիչ ավել միլիոն բնակչությունից 163,000-ն է պատվաստվել, այնն մի մասը պարսիկ ու հնդիկ, չինացի ուրեմն դա իրականությունը Տիկին Ավանեսյան մի վիրավորվեք եւ դուք սա համարում եք նորմալ թի սա համարում եք նորմալ եւ ձեր աշխատանքի արդյունքը բարձր է գնահատում ուրեմն ես կարծում եմ ես հիմա ձեզ հարցազրույց չեմ տալի դրա համար ինչպես այո թե բայց մենք նորմալ թե սա Տիկին Ավանեսյան ես ներողություն եմ խնդրում ասեմ եւ կավարտեմ այլևս չեմ պատասխանի ուրեմն տեսեք ես իմ խոսքում 60 անգամ կրկնեցի որ իհարկե մենք գոչ ենք մեր պատվաստման ցուցանիշներից եւ պիտի շարունակաբար լավարկենք այդ ցուցանիշը։ Մինչեւ որ մահերը ավելի շատանան։ Արին Ավանեսյան դելտա շտամի իհարկե դելտա շտամի հետ կապված ասել եք որ առաջիկայում պարզ կլինի Հայաստանում կա։ Չէ լսեցի, գիտեք հարցին։ Նոր շտամի հետ կապված դելտա շտամի։ Այո, ուրեմն ներթափանցել է Հայաստանում համաճարակաբանական ուրեմն այսպես կանոններին հետևելով մեթոդաբանությամբ առաջնորդելով իհարկե կա որովհետև եւ տարածաշրջանում եւ եվրոպական երկրներում այն հիմա հիմնական շրջանառվող շտամն է այս պահին մենք դեռ սեկնվենավորած արձանագրված փաստ չունենք բայց ժամանակ առ ժամանակ մենք այդ ուսումնասիրությունները կատարում ենք եւ երբ որ ունենանք հաստատված հաստատված դեպք կհայտնենք այս։ Իսկ մենք ինչ ենք անում, որպեսզի դրա ներթափանցումը հնարավորինս կանխենք։ Ինչ հնարավորություններ կան եւ այլ երկրներում, զարգացած երկրներում ինչ հնարավորություն են կիրառվում։ Նույն կիրառվում են նույն նմանատիպ կանխարգելիչ միջոցառումները, դրանք հնարավորինս ուրեմն ստեղծել ֆիլտրեր, որոնք որ աստիճանական կերպով ուրեմն կբացառեն վարակի ներթափանցումը։ Դա իհարկե բացասական ՊՇՌ-ի տեստի պահանջներն են, դա պատվաստման հնարավորությունն է, որ տալիս է ճամփորդելու համար ավելի ազատ կերպով, եւ այլն։ Եվ մի վերջին հարց, դիերի պատմությունը Աբովյանի այն չարաբաստիկ պատմությունը, դուք անձամբ ինձ խոստացել էիք եւ խոստացել էիք իմ միջոցով բոլոր լրագրողներին, որ մենք հենց այդ օրը անմիջապես տեղաշարժվելու ենք եւ գնալու ենք Աբովյանի այն դիահերձարանը, որտեղ գտնվում են դիերը, ոչ նորմալ վիճակում, բայց դուք ձեր խոստումը չկատարեցիք, հակառակը իմ տված միտքը օգտագործեցիք եւ վարչապետին ուղեկցեցիք այնտեղ քարոզարշավն արեց։ Ինչու չարեցիք ձեր խոստումը։ Երկրորդը, այդ դիահերձանի Աբովյանի դիահերձանի տնօրեն աշխատանքից անմիջապես ազատվեց, ցարական քննություններ նշանակվել, մենք այդպես էլ արդյունքներին չտեղեկացանք եւ նա պարզվեց նորից նոր պաշտոն է զբաղեցնում, շատ ավելի բարձր։ Ինչպես հասկանում եք, դուք վերջին 2-3 ամիս արձակուրդում եք եղել, շատ չեք հետևել։ Համարեք եւ պատասխանեք։ Եվ այո, եւ իհարկե դա արդեն 2-3 ամիս առաջ ազատվել էր աշխատանքից, նորից ճանաչել էր լավ տեղ աշխատանքին։ Ոչ միայն նա, այլ նաև մյուս երկու աշխատակիցները եւ լրագրողները մի շարք ռեպորտաժներ են իրականացրել մեր բոլոր դատաբժշկական կենտրոններում։
բացի դրանից եղել եմ բազմաթիվ ասուլիսներ, հանդիպումներ եւ այլն։ Եկեք կոնկրետ պատասխանեք, ասենք արցախում ենք, մի օպե դուք սպառիչ պատասխան չեմ ստացել։ Ինչ վերջ ինչու նորից նշանակվեց այդ մարդը եւ ծառայական քննության արդյունքը ո՞րն էր։ Ո՞վ պատժվեց։ Աշխատանքից ազատումը դա ընդամենը վերջին պատիժն էր, մանավանդ եթե հաշվի առնենք դուք նորից վերականգնել եք մեկ այլ պաշտոնում այդ մարդուն։ Երկիրը գրել էր այդ մասին։ Ես չգիտեմ երկիրը ինչ է չի գրել, ես խնդրեմ ձեր հարցը։ Այսինքն դուք չեք ուզում պատասխանել դիերը։ Ես հարցին պատասխանեմ։ Դուք չեք պատասխանել։ Դուք անկած ինչ որ հեգնում եք, դուք արցակուրտում եք։ Ոչ, ես հումոր արեց, ես արցակուրտում չեմ եւ ուշիուշով հետեւում եմ ձեր աշխատանքին։ Եթե ձեր դուք նաեւ չասացիք, թե ինչու չկատարեցիք ձեր խոստումը։ Ինչ ունեիք թաքցնելու, որ մեզ չտարակ այդ դիահերձարան, որտեղ դիերը քնթի վիճակում էին։ Ես ձեզ կխնդրեմ նախ մի փոքր ավելի հանգիստ խոսեք։ Դե կներեք, դուք եք հեգնում լրագրողին, որ իրականում Ավանեսյան, խնդրում եմ ասել, թե նույնականացված քանի աճյուն այս պահին ունենք եւ դուք մի քանի ամիս մեկ-երկու ամիս առաջ նշել էիք, որ կան բաներ, հա, մասունքներ, որոնք Հայաստանում հնարավոր չէ նույնականացնել եւ նրանց խնդիրը պետք է արտերկրում, հա, լուծել, այս մասով ինչ կարող եք ասել։ Ուրեմն այո, որոշ ունենք ցավոք սրտի բարդ ուրեմն փորձանմուշներ, որոնք չեր հաջողվում։ Մենք հոլանդացի մեր գործընկերների հետ կնքեցինք համաձայնություն եւ դրանք հիմա տեղափոխման գործընթացի մեջ են։ Ես չեմ կարծում, որ դրա պատասխանը շատ արագ կլինի, որովհետեւ նրանց կողմից էլ բավական փորձակնությունների, բարդ փորձակնությունների ընթացք պիտի արվի, հենց որ մենք ունենանք դրանց պատասխանները անպայման նաեւ հարայնացնենք։ Քանի նմուշի մասին է խոսքը։ 50 նմուշի մասին էր խոսքը գնում։ Հոլանդիայի տեղափոխում։ Այո։